Որքան էլ որ մենք ասենք այս իշխանություններին չընդունենք, դժվար է պատկերացնել իրավիճակ, որ ասենք Ադրբեջանը հարձակվի Հայաստանի վրա, այս իշխանություններին չընդունողներով միանանք ադրբեջանական զորքին, ասենք դե չենք, անհնար է, չէ՞, տես պատի, որտեվ այնուամենայնիվ Ադրբեջանը մեզ համար թշնամական բան ունի, դիրքերում է։ Հիմա ներքին բանում դաշտ բերելով, նույն իրավիճակում Նիկոլ Փաշինյանն է, նա եկեղեցուն եւ հոգեվորականությանը թշնամի է, այնպես չի որ ինքը լավ բան է ուզում անել, հա։ Բնականաբար։ Ինչու են միանում Նիկոլ Փաշինյան։ Ստեղ է խնդիրը, մենք չենք ասում, ավլիցի, որ այդ խնդիրներ չկան, ցանկացած կառույցում խնդիրներ կան։ Այն էլ մի քանի հարյուրամյակների 1700 տարվա պատմություն եւ ավել տարվա պատմություն ունեցող կառույց կարող է ունենալ։ Բայց անհասկանալի է այդ եպիսկոպոսների եւ արքեպիսկոպոսների Փաշինյանին միանալը, որովհետեւ դա նույնն է, ինչ ներողություն արտահայտության համար այսօր ընդդիմադիր քաղաքացիները միանան ադրբեջանական բանակին ու հարձակվեն Հայաստանի վրա։